Քիչ առաջ են կարտնացել։ Դավիթը լավաշը թաթախում այմ ճաշում է ջդում։ Իրանը դեռ գազը ջախի վրա է։ Հմ։ Մեկ-մեկ օթում է թաթախում, սկի տեղ չի հասցնում, սենց օթում սենց է մի փոքր։ Անա, նա, նա, սխտոլ մածունա։ Անա։ Ուզեմ չես նող եմ տվել մի քիչ առաջ, մի ժամ առաջ երևի։ Նո, չի կարելի։ Չի կարելի։ Շողոս մի վախեցեք, Harley Quinn-ի մակիաժն է արել, TikTok-ի նկար, Ալի, Ալի, Ալի։ Հիմա պիտի այս ամեն ինչը մաքրել, մոտ մի ժամ ու կես է տևել այս մակիաժը, արդեն կիսալղոզված վիճակ է, բայց ինչևէ։ Պարիկ, մարիկ, օբրոս նկար, եթե հիշեմ, այստեղ կտեղադրեմ, դուք եք տեսնեք, հա կյանք։ Եթե հետաքրքրում է դες դավը վախենում, թե չէ, չէ, չի վախենում, ինքը սովորա իր մամայի գրություններին, բավջի ռեակցիա չի տալիս, էլի։ Շատ շատ կարող է ծիծաղի։ Լավ, հիմա մի հատ էս մաքրենք, հա, դավ։ Տունը է դիր բարդակ էր, ուրեմն ես որ այդ պրոցեսներ մեջ եմ, ասենք զարդ եմ հանում, ես եմ համբան, այդ ամանը մնում է, դավը հետևիցս սաղ քանդել էր, պարիկների տուփով, բան, մի խոսքով տունը բարդակ էր, եւս կես ժամ ծախսել եմ այդ ամենը կարգի բերելու համար։ Եթե կզգաք շատ դժվար եմ խոսում, որտեղ բերանս երեխեք խայտառակ վիճակ է, վրագույնի բաժանած լուրջ եմ ասում։ Սաղ վերք է բերանս, պրոստը չեմ կարում խոսամ նորմալ, ամեն խոսքը ցավ է։ Անցան գործի։ Տակ։ Օգտագործել եմ գրիմ այս մակիաժի համար, ոչ թե սովորական մեյքափի պարագաներ, այլ թատրոնի գրիմ, որպեսզի ստանամ այս կերպարը, այս գրիմը լավ է նա, որ ինքը շատ հեշտ է մաքրվում։ Տեսեք, մի հատ ասում եմ սրայով, ռաս, ռաս, դա։ Ընդհանուր տակից սպիտակ ֆոնը X է, որպես 5 այդ սպիտակ գույնի ներքա, ու հետո շրցունքներից էլ պամադա չէր այդ գրիմներ։ Ահա։ Աչքերը մի հատ ամենադժվարը, ամենա շատ լղոզումները աչքի վրա են, ու հետո արդեն կլվացվենք իմ բանով էլ այդ գելով։ Ինչպես միշտ մի ցիլար ջուրը լցվում է աչքս, դա պարտադիր պայման է։ Դա վս չի ուզում իշտի քնացել է, դավին էլ արթնացավ շատ շուտ։ 10 րոպե չկնեց։ Հիմա մի հատ դեմքը թրջենք։ Ամեն ինչը պիտի սովորենք անել մեկ ձեռքով։ Վրցի բան եկա սախ լվացի, ասում եմ, ես բարդակ է ստացվել։ Էտա։ Եթե ինչ որ հավես բան ես ուզում անես, պիտի կրակընկնես։ Լվանում ենք, տրորում ենք, հա՞ դավոս։ Դա։ Մաման մի հատ դեմքից հանես ամեն ինչը, լավ։ Ահա։ Ահա, դաշը դեմքից վրայով տանելը դժվար է։ Ահա։ Արտաշեսից մի հատարի ապերիկին նայի, մաման պտի աչկերը փակի, որ լվացվի էլի։ Այ մի վարկյանով տեղ կանգնի, որ ձեր չտա ոչ մի բանը։ Ահա։ Այս աչկերը էլ անեմ։ Հավ էս էր խաղը, որ խաղացինք, բալ։ Հա, մենք խաղացինք։ Եը։ Գնենք։
Կներեք, չենք ներում։ Մի քանի գնումներ, խորենը այսօր քաղցրավենիքները առել։ Դե քան որ ես արդեն դիետայի վրա եմ, ես չեմ ուտում, բայց իրանք շարունակում են ուտել, այնպես որ բնական է։ 7 days mini croissants with strawberry filling։ Մի խոսք, ու գիտեք, բոլորիդ էլ հայտնի է, մեր սիրելի գաթաները։ Բերել է այսպիսի չակպայի, խոր ես բանանի է, թե ուղակի գույնն այնց խապս տալի, հա, բնանը, եմ դեյմս, մակս վան էլպինգլդ, ընդ էպչի, դուք ճանաչում եք տեծագլ է խոսացողների, եմ որ բես ապ տիպր թե մի օրա արդեն բրուսովում են, and finally the customer feel not a ton of leads sad, yeah, right, and իմ համար ամուսինս օրելա այսպիսի զարդ, մազի համար, ինքը շատ սիրուն կարող լինի, եթե իրան ճիշտ համադրես և երբեմն կերպարներ ստեղծելիս էլ ինձ կարող է պետք կա։ Նա! Ալի, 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 ալի հավաքին գիրա, ալի, ալի դեր հավաքին, ալի, ալի միասին հավաքին, Ali de mama ihen. Ne. Ha, Ali de. Ne. Ali havaki. Ali gang. Ali. Te mi ara, mi ara. Ches gali oknes mama. Ne. Ches gali oknes. Ali de. Ey ey ey, chera. Ջան, չէ շոքից հեռնում եմ խոր։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսակ, չգիտեմ այդ կադրերը կտեղադրեմ թե չէ, ամեն դեպքում տան մաքրությամբ է զբաղված, ամաններ լվալ, անկողինը հավաքել, լվացքը հավաքել, հատակը ավլել, բաղնիկը զուգարան, ոչմ, տենց ամենօրյա բաներ էի անում։ Դավ շարունակում ա ջերմել, ջերմիչես ծողներ եմ տալիս, բժշկու հետ կապնվեց այսօր առավոտյան։ Հա բալ։ Նա ո՞նց է իմ տղեն ինձ օգնում, նա տվել եմ, բայց դավ չի իջացնում, օգնում է լվացքը հավաքել, օգնում է, ասենք մի բան տամ, ասեմ աղբը դարկցի, գրում է դարակը բացի, հիմա հենց աղբի մեջ գցում գալիս է, սա հասկանում է, մի բան տամ, ասեմ դիր դարակը գիտի, հենց պապան իր արտանում է, դե խորնի հեռախոսով իրան այդ բեբի շարքն եմ դնում, հենց խորնը վերակերում, առանց որևէ մեկից ասելու, խոր հեռախոսով վերցնում է, տկ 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 տանում տալիս է իր պապային, հա՞։ Այդ տենց խիրացի է իմ տղեն։ Thank you.
Երկու խնձոր եմ վերցել, մեկը ինձ, մեկը Դավոյին։ Եկել ենք խնձորի կուտենք, վիտամինների կոմպլեքս։ Վկուսն է։ Նյամ-նյամ։ Չիս կորում։ Լացելա։ Դավը։ Լացելա, որովհետև ուզում էր բարձանար կամոդի վրա նստեր, ինձ ես վախենում եմ, որ կնգնի։ Իջացրեցի, դրա համար լացեց։ Չկա տանում իր բարձր կետ, որտեղ ինքը չկարողանա բարձրանալ ինքնուրույն։ Դարև ալպինիստ է։ Հա Դավ։ Ուտեմ քեզ։ Հեսա հավքիդ եմ խաշում իր համար։ Մինչև էլ ասեցի գոնե մի հատ միրգ ուտի, որ դիմանա, որտեղ առավոտից չի կերել ոչ մի բան։ Ա, վիտամին դեն մոռացել եմ տամ։ Ժողովուրդ աչքս կպել էր արթնացան դե, որ էմր պապը վամ նի մամա, ս պապը մոժնը վսյո, Դավիտին գտայից վիճակում։ Այդե, արտակ։ Քո բաչկա ու մաշն չի, չխեղտվի։ Արտաշես դու խես տկլոր։ Եղեք ջան, խորեն ու Արտաշեսը գնացին Սիթի, ես է Դավիթիս։ Գրեչկա եմ սարքում, ուզում եմ Արտաշեսի համար մինչև իրա վերադառնալը ադիբուդի սարքեմ, ես քանի օր ուզում ա, չի ստացվում անդադ, կամ մոռանում եմ, կամ ժամանակս չի ներում։ Սարքենք մինչև ապերի գալը։ Ջան, նենց էր ուզում գնալ պապայի հետ, բայց շատ ուշա արդեն, պլյուս ինքը ջերմում ա։ Սեցի մի հատ Դավիթ հետ կամ, մտեք մեզ տեսնեք, չէ Դավ։ Հա։ Ինչ ա։ Դա։ Դա։ Ուզում եք գնա այն կարտոշկանի սոխը, որ դրած այդ դակում, սենց արանքից պճպճում ա, այդ սոխի կեղև, հա, գնում ես։ Նա։ Գնաց, գուշ։ Ոբշեմ ժողս, ինչպես միշտ է լինում, ցերեկային շատ այդքան է ցերեկ չի, 3 օր է։ Այս տիպի քունը, հա, երբ որ գիշերային քուն չի, միշտ վեր եմ գնում, սենց շշմած, սենց ինչ-որ վիճակներում, ու տես մի երկու ժամ պետք է անում, որ հետո հետ գամ։ Ձյանը, բայց շատ պետք էր ինձ քունը, որովհետև ոնց ես հասկանում եմ, ոնց ստատիստիկան ա ցույց տալիս, գիշերային քունը իմ մոտ միշտ քնքնում ա անում, միշտ չի հերիքում, հատկապես երբ երեխաները հիվանդանում են, գիտեք ոնց արնում, արդեն ավելի վատ էս քնում, հաճույքում ադիբուդիս ճճտում ա։ Ես Միասինից չեմ օգտվում բաբշե։ Բայց միակ բանը, որ Միասինից դուր է գալիս, այդ ադիբուլինը։ Շատ լավն է։ Ճիշտ ասեմ, միշտ էտ են կարում, ուրիշ չեմ էլ փորձը, կարող համեմատության մեջ նայեմ, դուրս չգա, բայց այնպես կնգնես։ Ահա, հետո։ Թե։ Հա։ Գնանք տեսնենք, ուզում ես։ Հա։ Հիացած նայում ա, հավես ա ադիբուդին։ Հա, դա, դա հեսա։ Ես խորենի նվիրած արդը, սպասում եմ, որ մազեր ես միատ նոր լվամ, տեն սիրում տես կունենա, փորձեմ։ Ես դուրս եկել ա, այս ես կողքից ես դնել։ Կամա չէ, չպոգիս, էր իմ ամաշրած ա սիրել։ Գնաց եմ, որ եղել խորենը դեղա տվել, բարձրացել իրերի։ Հենա ձենը սկսեց ակտիվանալ։ Տակը կամացացնեմ հիմա։ Որ չվարվի էլի հասցնի։ Հավեսա Դավ։ Դա դիվ անտիստրես ա, կանգնում, նայում ես, ներվետ հանգստանում։
Կարա քիչ եմ լցրել։ Տեսնենք, լավ։